Վիվարո կազինոյում մեգա 433 միլիոն 752,459 դրամ ջեքպոտ շահում։ Խաղացեք հաճույքի համար։ Մերոնք կետեմ կայքի եթերում, ես շարունակում եմ, Մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես անցնող շապատը բուրն էր, բավականին բուրն, էլ ձերպակալություններ, էլ ասվալտին փրել, էլ ասուլիսներ, էլ հասարակական, քաղաքական կազմակերպությունների գնահատականներ, էլ մեծ ու փոքր ելույթներ ու ոռնոցներ եւ այսպես շարունակ։ Բայց սկսենք սկզբից, ուզում եմ ձեզ տեղեկացնել կամ հիշեցնել, որ եթե ինչ-որ մի բանի մասին պիտի խոսենք կամ գնահատական տանք, նախ պիտի մի քիչ անցյալին նայենք, որպեսզի ապագան սխալ չկազմենք, միշտ դասեր քաղելը շատ կարևոր է։ Այսպես գանք դասեր քաղելուց։ Իմ ավակ ընկերներից մեկը, ավակ ասելով իմ հոր տարիքի մի մարդ, մի ընկեր ինձ պատմեց ժամանակին ինչպես է առևտուր արել, ուզում եմ ձեզ պատմել, այդ պատմությունը բավականին հետաքրքիր է։ Ուրեմն ասում է, ես Ստեփանավանից գալիս էի, 15 օրը մեկ, երբեմն շաբաթը մեկ, Երևան Մալացիա շուկայից մրգեր էի գնում իմ օբյեկտում, օբյեկտը գտնում է Ստեփանավանում, աշխատելու համար, քանզի այնտեղ մրգերի կարիք կար եւ այլն եւ այլն, իսկ Երևանում լավագույններն էին։ Գալիս է, ասում էր, գալիս էի X գումար նախատեսում մրգերի համար, մի քիչ էլ գումար այն մարդկանց համար, ում հանձնարարում էի, որ առևտուրն անեն։ Ցուցակը տալիս էի, ձեռքները գնում էին, առնում, բերում, ցուցակով հանձնում ինձ, գումարները ստանում եւ ես վերադառնում էի Ստեփանավան։ Մեկ օր ասում եմ, մի տղա մոտեցավ ինձ, ասաց, դուք սխալ եք առևտուր անում, ինչքան գումար եք նախատեսում առևտրի համար, ասացի X, Y-ն էլ առնողին, դե ասեց, այդ X գումարը տվեք, ես ձեր առևտուրը կանեմ։ Գնաց, ասում է, այս տղան պտտվեց, բերեց այն, ինչ ես ուրեմն ցուցակով գրել էի, ամբողջը լավը, հանեցի, որ լրացիչ գումար տամ, ասաց, չէ, ես այդ գումարից իմ փողը ստացել եմ, իմ եկամուտը դրանից ստացել եմ։ Հիմա ասեմ ձեզ, թե ով է եղել այդ առևտուր անողը։ Սամվել Ալեքսանյանը, ասելս ինչ է, Սամվել Ալեքսանյանը բավականին դառն է աշխատել իր հնարավորությունները, բայց ուզում եմ պատմությունը շարունակեմ։ 2008 թվականից հետո նախկին, այսպես ասած, մի պաշտոնյա, ուժային պաշտոնյա Եռաբլուրում հեգնեց Սամվել Ալեքսանյանին, թե հիմա էլ սրանց ես ծառայում, մոտավորապես այսպիսի ձայնով, տեսնել էր պետք Սամվել Ալեքսանյանի ռեակցիան։ Ուրեմն շրջվեց ու եկավ, մոտեցավ ու ներողություն խնդրելու այս հետևյալը բառացի։ Լսի, ասաց, դուք իմ դառը աշխատանքը անցյալում դուք էիք լափում, չտայի ձերքից ամեն ինչ կառնեիք, այսօր էլ սրանց եմ տալիս, ինչ եք ուզում, ինչ եք շուն կտրել եւ հարցակվում իմ վրա, ձեր ուզածն ինչ է, դուք մարդ չեք, այո, նրանց էի ծառայում, նրանց էի տալիս իմ դառն աշխատանքը, հիմա էլ ձեզ եմ տալիս, չտամ, ամեն ինչ կտանեք, ուզում եք սաղ տանեք։ Ինչու եմ այս պատմությունը պատմում, որպեսզի պատկերացնենք եւ հաշվի առնենք, թե ինչից ենք մենք պրծել, ինչ համակարգից, ինչ կեղտից, ինչ էին ստեղծել նախկին իշխանությունները մեր երկրում։ Մարդը կարող էր, այո, զրոյից սկսել, հետո իր կոպեկները դարձնել միլիոններ եւ այլն եւ այլն, եւ արդյունքում կգար մի չընտրված մեկը, մի խամաճիկ, կասեր, դու պիտի այսքան ինձ փայտաս, չտաս, ոչինչ չես ունենա, իսկ մեր երկրում այդ ամենը շատ հեշտ էր իրականացնել։ Հիմա մենք պրծել ենք այս երևույթից։ Ինչու սա պատմեցի, ինչ որ ադեկվատներ են հայտնվել, ովքեր ուրեմն վայրահաչում են ընտրված իշխանությունների դեմ, ընտրված, պատկերացնում եք, Սերժ Սարգսյանը, այսպես ասած, 15-20% էլ չուներ այս ժողովրդի վստահությունը, եթե ուներ էլ, ապա ուներ առնելով, ծեծելով, ջարդելով, ինչ որ չգիտեմ, Կայրանի մի լակոտի ձեռով մարդկանց ստեղծելով, ծեծելով, խմբեր ստեղծելով, բանդաններ, փողեր բաժանելով, երբեք չունեցավ։ Հիմա այս ադեկվատ կոչվածները պաշտպանում են ուրեմն նախկին ռեժիմին, սրանք հազար պատճառ են բերում։ Իմ բարեկամներից մեկը մի օր ասաց, այ երբ որ դուք քննադատում էիք Սերժ Սարգսյանին, հանուն ազգի ու ժողովրդի էիք քննադատում, ուզում եմ հասկանալ, այս մարդիկ, մի քիչ ինքը կոպիտ ասած իհարկե, ինչու են քննադատում այսպես ու այս տեսքով, ինչու են ցեղ շպրտում, ինձ
Ճանաչողները գիտեն, տարիներ շարունակ այո ամենասուր քննադատությանն եմ ենթարկել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի հանցավոր իշխանություններին, բայց ես երբեք որևէ մեկի կնոջ երեխայի էսի այնի մասին չգիտեմ, կերած ու չկերած, բացի պետական լափերից, այլ ճղճիմ երևույթների մեջ չեմ մտել։ Ինչու են այս ադեկվատ կոչվածները մտնում այդ երևույթների մեջ, ինչն է պատճառը, ինչ խնդիր ունեն սրանք, ասեմ ձեզ, խնդիրը հետևյալն է, էլի պատկերավոր ասեմ, տեսել եք չէ, ասենք Շան Թուլեքին, Շան Թուլեք, գեղեցիկ Թուլեք է, նրանք բոլորը լավն են, մինչև մարդիկ ձեռք են բերում այդ Թուլեքին և սկսում մեծացնել, հետո երբ որ շունը կծան է լինում, պետք չի այդ շանը, այսպես ասած, մեղադրել, տիրոջ ագրեսիվությունը տարածվում է շան վրա, այ մեր երկրի իշխանությունները շների տերերի հետ պիտի գործ ունենան։ Այս մանր մունր չստացված երեխեքը, ովքեր հազարավոր դոլարներ են ծախսում, որտեղից են ծախսում, ով է դրանց տալիս, այս մանկուրտ երեխեքին, ով է այդ գումարները տալիս, այդ օֆիսները տալիս, դուք տերերի հարցը պիտի լուծեք, և ոչ թե ուրեմն գնաք գաք ու մի երկու չստացված երեխու հարց կարգավորեք։ Դրանով հարց չի կարգավորվելու, այդ ադեկվատներից ոմանք ժամանակին, այսպես ասած, իրենց կազմակերպություններում դասախոսություններ էին կազմակերպում, հրավիրում էին անգամ Նիկոլ Փաշինյանը ժամանակին նրանց մոտ դասախոսությունները կարդացել, և երևի թե ինչ-որ ակնկալիքներ ունեցել, և հանկարծ այդ ակնկալիքները չեն արդարացել ու տերերը քսի են տվել, թե շուտ արեք, ասեք Նիկոլը սուտ է, Նիկոլը սուտ է, թե ճիշտ մենք ընտրել ենք Նիկոլին, ի տարբերություն Սերժի, Ռոբի, Փեսա Միշիկի, ով ընդամենը Փեսա է դարձել, և միակ արժանիքը երևի թե ժամանակին դա է եղել, ասեմ ձեզ, Փեսա լինելը լավ բան չէ, դա ոնց որ տամ Փեսի պես մի բան լինի, մալաղոնդի լինել, երբ որ մարդուն կպչում է, հանկարծ այդ մալաղոնդիները որոշել են, իմ սիրտը ցավում է, երբ մեր երեխեքին պարզապես փչացնում են, սա կոչվում է փչացնել, ինչևէ ոստիկանությունը իրեն համարժեք պահեց թե համարժեք չպահեց, պաշտոնական վարկածը հետևյալն է, մենք ահազանգ ենք ստացել քրեական բաժինը և բնականաբար պիտի բերման ենթարկեինք, ինչ կա դրատակ, ինչպիսիներ, ինչ գնահատականներ կան, բացարձակ էական չէ, լավ են արել բերման են ենթարկել, եթե պետք լինի հապիտի ենթարկեն, քանզի որևէ մեկի խղճահարությունը չարտնացավ այս մարդկանց բերման ենթարկելուց, քանզի արած գործները ավելի քան ապիկարություն է, ոստիկանությանը չեմ ուզում գնահատական տալ, կասեմ, որ լավ են արել, և պիտի շուշուտ բերման ենթարկեն են մարդկանց, ովքեր անձնական դաշտ են մտնում, անձնական կյանք են մտնում մարդկանց, անկախ նրանից դա Նիկոլ Փաշինյանը կլինի, թե Սուրեն Սարգսյանը, մանավանդ որ շատ լավ գիտեն ինչի, ովքեր են տերերը, ինչ են արել և իրենք ինչ են ուզում, բայց որտեղից սկսվեց այս աղմուկը, ինչպես կասեր, այս աղետը որտեղից եկավ, մեկ շաբաթ առաջ ղափանում տեղի ունեցած Նիկոլ Փաշինյանի ասուլիսից, հատկապես երբ վերջինս, ուրեմն, պատկերացրեք, միլիոնով փողեր են ծախսում իրոք այս ադեկվատների տերերը, և նմանատիպ, ուրեմն, ադեկվատիկներ դեռ շատ կան հայոց երկրում, ցավոք սրտի միլիոններով ծախսում են մեկ ելույթով, իր խոսքի ուժով Նիկոլ Փաշինյանը պարզապես օդ ցնդացրեց, փչացրեց այդ միլիոնները, ոչ ևս արեց, փոշի սարկեց, և ամենակարևոր հարցերի հարցը, որ սրանց, այսպես ասած, շատ նեղեց, Արցախի հարցում տեղի ունեցող բանակցությունների թեման էր, որ պարզապես փաստաթղթերով դրվեց սեղանին, այո, ես ինքս էլ ժամանակին դա ցուցանել եմ, թե ինչպես են պատրաստում ոչ միայն, ուրեմն, հինգ շրջանը հանձնել Ադրբեջանին, այլև Քելբաջարը, ինչպես էր ընդեղ Սևով Սպիտակի վրա նշված, որ պետք է խրախուսել հայկական, հայ ժողովրդի, հայ մարդու, ուրեմն, դուրս գալը Քելբաջարից և ադրբեջանցիքի փախստականների մուտքը այնտեղ, այնպես ինչպես Լաչինի միջանցքը թողնել ընդամենը մի փոքրիկից աշարուկ տեղ, Լաչինի տարածքների մի 14-15 գյուղերի մասին էր խոսքը, վերադարձնել Ադրբեջանի փախստականներին, սա էր Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի տարիներ տևած բանակցությունների արդյունքը, և երբ Նիկոլ Փաշինյանը այսպես անկեղծացավ և խոսեց այս մասին, ահա թե ինչպիսի ոռնոց դուրս եկավ, ադեկվատիկները առաջ են գան, և ուրեմն ես արդեն տարիներ շարունակ այսպես դրսում
միշտ խոսում ու զրուցում եմ տարբեր երևույթների մասին ձեզ հետ։ Ես ստուդիա չունեմ, սրանք հայտնվեցին տաք ստուդիաներում և ոչ այլ ոչ պակաս մեզ էլ ասում են պողոսներ։ Ավել պակաս խոսելը ոչինչի չի բերելու, ձեր մեղադրանքները մեր կա պարանոց են։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը խոսեց, թե Արցախի հարցում ինչ բանակցություններ են տարել Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, ուր են հասցրել։ Մենք այս հանցագործներին ընդամենը, եթե հիշում եք Քոչյան Ռոբերտի ընտրվելու ժամանակները, ասում էինք, դե Արցախից է, Արցախի նախագահն է եղել, վերջը բերենք, ինքը Արցախի հարցում կլինի շատ ադեկվատ, հանգիստ կլինենք։ Հակառակը, պարզվեց, որ այս երկուսը բանակցել են ոչ այլ ոչ պակաս ազատագրված տարածքները հանձնելու ուղղությամբ։ Ավելին, եթե Տեր Պետրոսյանին մեղադրում էին 5 տարածքների շուրջ խոսելուց, սրանք 7-ի վրա են կանգառել։ Ամբողջ է կամ ոչինչ։ Տան ինչ կարգավիճակ դրանից հետո պիտի ունենար Արցախը, ուր էինք հասնելու, ինչպիսին պիտի լինի իրավիճակը, անգամ սարսափելի է մտածել։ Երեկ էլ Սամվել Բաբայանը հայտարարություն տարածեց, որ ամենայն պատասխանությամբ ասում է, որ սրանք հանձնելու էին ոչ միայն այդ 7 շրջանները, այլև Արցախն ամբողջությամբ։ Այո, սրանց համար հայրենիքը փող է, չգիտեմ, Ֆրանկլինի տեսքով, Ռուզվելտի տեսքով, ում տեսքով, միայն թե փող լինի, սրանք այլ երազանք չեն ունեցել։ Եվ երբ այս ամենը բացվեց, ադեկվատները աշխուժացան, սկսեցին, չգիտեմ, ինչեր ասես չվայրահաչել, և արդյունքում ստացան իհարկե իրենց պատասխանը։ Այդպես, տարիներ շարունակ, այս վերջի տարիները, այս մանր մունր երեխեքը ես չէի ուզում իհարկե սրանց շատ անդրադառնալ, որովհետև մեկին ասում են, լսի, արջից վախում ես, դե ասում է, արջը գազան է, էլի կվախեմ, բա ասում է, այն էլ արջի կեղտը, ասում է, դե լավ, հիմի համ արջից վախեմ, համ արջի կեղտից, ես իհարկե այս մանրուկներին չէի անդրադառնա, դրան արժանի չեն, բայց քանի որ երկրում փորձում են մթնոլոր ստեղծել, թե տեսեք, մեզ հանիրավի բռնեցին, մեզ էսպես արեցին, մեզ բերման ենթարկեցին, Նիկոլը սուտ է, չգիտեմ, մյուսը ճիշտ է, Նիկոլը սուտ է, թե ճիշտ, կորոշենք մենք, իշխանությունները ընտրության ժամանակ կստանան իրենց արժանի պատասխանը, լավ է թե վատ։ Իսկ հիմա պետք չէ խանգարել իշխանություններին, իհարկե իշխանությունը իր հերթին պիտի իմանա, որ դպրոցական պարզունակ մոտեցումներով մարզպետներից սկսած պետք է կամ կարգի հրավիրել կամ փոխել և չդառնալ ծիծաղի առարկա, կամ աշխատեք կամ մի աշխատեք։ Ինչ է նշանակում, մի մարզպետին ասում են, այ որ ձեր տեղակալ եք, նշանակել ես ինչ մարդուն, ուրեմն մի տրամաբանական պատասխան չունի, դու ասում եմ, մեր հետ ա եղել միջև վերջ, լսեք, հո դուք տխմար չեք, գործը ձեր հետ լինելու հետ բացարձակ կապ չունի, և իշխանությունը ևս պիտի, այսպես ասած, իր ավգյան ախորներին ուշադրություն դարձնի։ Ահա այսպես, ահա այսքանը կուզեի ասել այսօր, պինդ մնացեք, կհանդիպենք հաջորդիվ։